Շնորհակալություն շատ հարգելի գործընկերներ, երբեմն միտքը շատ դժվար է կարգավորվում, ինչի վրա կենտրոնանալ, ավելի շատ այն ամենի, ինչ մենք ունենք, թե այն ամենի, ինչ մենք չունենք։ Եվ սա իսկապես կարևոր հարց է, որովհետև այն, ինչ մենք ունենք, մեզ ոգևորում է, իսկ այն, ինչ մենք չունենք, երբեմն կարող է հուսահատեցնել այն իմաստով, որ մենք Հայաստանում շատ բան ունենալով, նաև այնքան շատ բան չունենք, որ երբեմն թվում է անհնար լրացնել այն բացը, իրականացնել այն առաքելությունը, կատարել այն խնդիրը, որը տեղավորվում է այդ չունեցածի հսկայական տարածքում։ Եվ այս իմաստով մենք որոշել ենք, որ մենք չվախենանք առերեսվել մարտահրավերներին բոլոր, Եվ որոշել ենք նաև, որ մենք պիտի ունենանք ավելի ու ավելի, և մենք որոշել ենք հրաժարվել կարկատելու տրամաբանությունից, և եթե մենք որևէ գործ ձեռնարկում ենք, մենք պիտի ամեն ինչ անենք դա անելու հնարավորինս պատշաճ, հնարավորինս բարձր մակարդակով։ Եվ մեր քաղաքական հանձնառությունն է եղել, որ մեր իշխանության տարիներին ավիացիայի ոլորտում պիտի տեղի ունենան էական փոփոխություններ, և պետք է ավելի ու ավելի շատ օդանավերի վրա հայտնվի մեր պետական դրոշի երանգները, և ես ուրախ եմ, որ այսօր մենք ունենք այս առիթը, և շնորհավորում եմ այս առիթով բոլորին, որովհետև ահա Հայաստանի կառավարության ազգային հետաքրքրությունների հիմնադրամի և Air Arabia-ի մեր գործընկերների մասնակցությամբ, Միացյալ Արաբական Էմիրություններից ահա հիմնադրում ենք այսպիսի ավիաընկերություն։ Եվ պիտի ասեմ, որ շատ ճիշտ նկատվեց, որ սա ունի բազմակողմ նշանակություն, որովհետև նախ COVID-յան շրջանի մեր ամենակարևոր հաջողություններից մեկն այն էր, որ մենք կարողացանք մեր քաղաքացիների համար ստեղծել հնարավորություն, որ նրանք մատչելի գներով կարողանան ճամփորդել։ Եվ սա ուղղակի միայն տեղաշարժի հարց չի, սա նաև քաղաքական, քաղաքակրթական հարց է, որովհետև մենք մեր հանրության ինչքան հնարավոր է լայն շերտեր, երբ որ հնարավորություն են ունենում ճամփորդելու, շփվելու այլ երկրների, այլ աշխարհների հետ, դա հնարավորություն է, որ մենք ավելի լավ ճանաչենք ինքներս մեզ, ավելի ճիշտ գնահատենք ինքներս մեզ, և ավելի մեծ էներգիա ունենանք և ավելի ճիշտ պատկերացում ունենանք մեր հետագա անելիքների մասին։ Եվ այս առումով ես հույս ունեմ, որ ավիաընկերությունը, Fly Arna ավիաընկերությունը ավելի շատ մարդկանց կբերի Հայաստան, ավելի շատ մարդկանց կտանի Հայաստանից, և Հայաստանը նաև այս իմաստով կդառնա մի խաչմերուկ, որտեղից մարդիկ մեկնում են ճամփորդության և որտեղ վերադառնում են, որտեղ մարդիկ մեկնում են հանգստի, ծանոթանալու, տուրիզմի նպատակով, և այդ մարդիկ իրենց սրտերին պահում են մի մասնիկ Հայաստանից, և իրենց հետ տանում են ինչ-որ մի դրական վերաբերմունք Հայաստանի նկատմամբ, և բոլոր հնարավոր, եթե դեզինֆորմացիաներից, ապատեղեկատվություններից կա ինչ-որ բացասական, այդ բացասականը փառատվում է։ Ես կրկին անգամ շնորհավորում եմ մեզ բոլորիս, այս ուղությունը ևս մեկ քայլով զարգացնելու համար, և հույս ունեմ, որ պիտի նաև ես ուրախ եմ, որ մենք գիտակցում ենք, որ ավիացիայի ոլորտում Հայաստանի ավելի շատ բացասական պատմություններ գիտենք, կան դրական, և ժամանակն է եկել այդ շղթան կտրել, և ես հույս ունեմ, որ մենք մեր գործընկերների հետ համատեղ կկարողանանք այդ բացասական լուրերի ծանրակշիղ փաթեթը կամ դրա թողած տպավորությունը հաղթահարել դրական լուրերով, նոր զարգացումներով, նոր օդանավերով, նոր ուղևորներով և նոր ուղություններով։ Շնորհավորում եմ և շնորհակալ եմ բոլորին։